Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Հայաստանն ու Ադրբեջանը Բրյուսելում չեն կարողացել պայմանավորվածություններ ձեռք բերել կարևորագույն հարցերի շուրջ, այդ թվում ապաշրջափակման, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վլադիվոստոկում հայ համայնքի մի խումբ ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Տրանսպորտային կոմունիկացիաների բացումը մեծ ձեռնտու է։ Եթե որևէ բան մեզ ձեռնտու է, մենք չենք կարող այնպիսի լուծումների գնալ, որ միայն մեզ ա ձեռնտու, մնացած բոլորին ձեռնտու չի, միայն մեզ ա ձեռնտու։ Եվ այս պատճառով մենք ասում ենք, որ մենք շարգրգրված ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման, և ինչպես օրինակ Իրանի Իսլամական Հանրապետությունից, Վրաստանից Հայաստան կարող է մուտք գործել և ելք անել տրանսպորտային միջոցներ, մենք դեմ չենք, ընդհակառակը կողմենք, որ նույնը տեղի ունենա Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Եվ այս հարցի շուրջ դեռևս չի հաջողվել վերջնական համաձայնության գալ, դա կապված է որոշ, այսպես ասած, իրավական կարգավորումների հետ, որտեղ մեր տեսակետները դեռ վերջնականորեն չեն համընկել, բայց ես ուզում եմ շատ հստակ ասել, որ այս հարցում համաձայնության գալուց հետո մենք շատ արագ և երթուղիների հարցը կլուծենք, և գործնական ճանապարհների բացման հարցը կլուծենք։ Պաշտպանության նախարարությունն առավոտյան հաղորդեց սահմանային նոր լարվածության մասին։ Փոխադարձ մեղադրանքները, որ ադրբեջանցիները գրակ են բացել հայկական դիրքերի ուղղությամբ ու հակառակը, արդեն մեկ շաբաթ է Փաշինյան-Ալիև վերջին բանակցություններից հետո են շարունակվում։ Ահա այս իրավիճակում Երևանում և Բաքվում այսօրվանից հանդիպումներ կանցկացնի ՀԱԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ, Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական դեսպան Ֆիլիպ Ռիքերը։ Նրա նշանակմանը բավականին կոշտ էր արձագանքել Ղարաբաղի հարցը փակված համարող Ադրբեջանը։ Ադրբեջանի զինված ուժերը հրաձգային զինատեսակներից կրակ է բացել հայ-ադրբեջանական սահմանի հարավարևելյան հատվածի ուղղությամբ։ Այսօր հայտնում է Պաշտպանության նախարարությունը, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքում շարունակ երգել է Ադրբեջանի մեղադրանքները, թե Հայաստանի զինված ուժերն են սահմաններին լարված պահում։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ է բացել հարավարևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, և զինված ուժերի պատասխանատվությունը ուղղություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվեց։ Հայկական կողմում կորուստներ չկան։ Այսօր հերթական անգամ ադրբեջանական կողմը պնդել է, որ հայկական կողմը գնդակոծում է, այս անգամ էլ Քելբաջարի և Թովուզի ուղություններով։ Պաշտպանության նախարարության խոսնակ Արամ Թորոսյանն ասում է, ապատեղեկատվություն է։ Հարավության տարածած իրենց հաղորդագրությունը ապատեղեկատվություն է, այն մասին, թե իբր մենք կրակել ենք ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Երկու օր առաջ հայկական կողմը հաղորդել էր հակառակորդի գրակոցից մեկ զոհի մասին։ Հայ-ադրբեջանական սահմանային լարվածության այս ֆոնին այսօր արդեն Երևանում է օգոստոսի վերջին նշանակված ամերիկացի նոր համանախագահը։ Դեսպան Ֆիլիպ Ռիքերը նշանակվել էր որպես Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական և ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահ։ Ժամեր առաջ Հայաստանում ԱՄՆ դեսպանատունը տեղեկացրեց, որ Ռիքերն այսօրվանից մինչև սեպտեմբերի 10-ը կհանդիպի հայաստանյան պաշտոնյաների հետ քննարկելու մեջբերեմ ԱՄՆ աջակցությունը խաղաղության հասնելու Հայաստանի և Ադրբեջանի դիվանագիտական ջանքերին, ինչպես նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը։ Այս պահին Ռիքերն արդեն այցելել է ցեղասպանության հուշահամալիր։ Վերականգնել մահապատիժը, թե ոչ, հեռացող գլխավոր դատախազի առաջարկը շարունակում է թեժ քննարկումների առարկա մնալ։ Դեմ արտահայտվողների շարքում է նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Իրականում, այո, խորհրդի անդամը մի խորհրդը կոլեգիալ վարմին է և կարող է քննարկել և քննարկման վայր է, բայց ես իմ դիրքորոշմանն եմ մնացել և այդ դիրքորոշումը հայտնել եմ ոչ թե որպես համանրական խորհրդի անդամ, այլ հայտնել եմ որպես մարդու իրավունքների պաշտպան, որևէ ձևով չեմ խուսափելու որևէ քննարկումից մասնակցելու, բայց ինձ համար նույնպես քննարկումը ինքնին համարում եմ, այդ հարցի շոշափումը համարում եմ անտեղին, մեր երկրի, պետականության, մարդու իրավունքների արժեհամակարգի համար։ Որ բանը հասներ մասնագիտական համաժողովին, իրականում գիտեք, նախ այսպես շատ պրիմիտիվացնել, հա, այս խոսակցությունները, այ ոչ մի իրավապահ արձագանք չի հերիքում, եկեք միգուցե նայենք մահապատժի վերականգնման հարցերին, ինքը շատ, այո, շատ մասնագիտական քննարկման հարց է, բայց
անգամ մասնագիտական քննարկումների համար մեր պետությունը այդեջը վաղուց է փակել, դեռևս 95 թվականից է փակել, Եվրոպայի խորհրդի անդամակցությամբ է փակել եւ հետեւողականորեն մեր արտաքին քաղաքականության ուղղությունների մարդու իրավունքների երաշխավորման ի վերջո մեր սահմանադրությամբ երկու սահմանադրություններ նախորդող եւ գործողը եւ 2005-ինը ուղղակիորեն տոտալ արգելք են սահմանել մահապատճի համար եւ սա ուղղակի ինչ որ հաճելի մի բան անելու մղում չի եղել, սա եղել է զարգացման ճանապարհ։ Պետությունը իր մենք մեր պետականության ամբողջ, հա, 31 տարվա ընթացքում գնացել ենք այս ճանապարհով ու հասել ենք ինչ որ մի իրավիճակի, հիմա դրա համար եմ համարում, որ նման անգամ քննարկումները կամ այդ խոսակցություններն են անտեղի։ Ինչու եմ ասում գնալու եք այդ նիստին, թե ոչ, որտեվ դատախազը երբ ձեզ հակադարձում էր, ասում է, որ ՀԱՊՃ-ը մակերեսային գնահատական եք տվել առանց իր առաջարկի խորքերը գնալու, առանց այդ քննարկումների պատճառները, հիմնավորումները լսելու, եւ որ նման մոտեցումը հարիր չէ պետական ինստիտուտների միջև հարաբերությունների հաղորդակցության։ Ես էլի եմ ասել, հարգանքով ի գիտություն եմ ընդունել դատախազության արձագանքը, բայց հարցը հետեւյալումն է, գիտեք, ոչ թե պետք է տարբերակենք երկու բան։ Եթե մենք խոսում ենք պետական դավաճանության կամ անվտանգության դեմ ուղված կամ պատերազմական բնույթի հանցագործությունների էֆեկտիվ քննության կամ դրանց բացահայտելության խնդիրների մասին, սա մեկ այլ թեմա է եւ սա հենց սա է պետք քննարկել։ Այլ բան է, որ մենք միանգամից ասում ենք այ ամեն ինչ նրանի այն պատճառով է, որ ունենք օրինակ մահապատիժ, եթե ավելի խիստ պատիժ ունենայինք, այ միգուցե կունենայինք ավելի էֆեկտիվ կանխարգելում։ Միացյալ Նահանգների նախագահը հաստատել է 675 միլիոն դոլար արժողությամբ զինամթերքի նոր խմբականակի մատակարարումը Ուկրաինային։ Կիևը չի կոնկրետացնում, բայց արևմտյան էքսպերտների, նաև ռուսական աղբյուրների տվյալներով ուկրաինացիները հակահարձակման են անցել Խարկովի մարզում։ Այժմ ռուս-ուկրաինական պատերազմին անդրադառնանք։ Պատերազմի առաջին օրերին ռուսական զորքերի կողմից գրաված Խարկովի մարզի Կուպյանսկում եւ Կուպյանսկի շրջանում ուկրաինական զորքերի գնդակոծության պատճառով սկսվել է կանանց եւ երեխաների տարհանումը։ Այս մասին հղումանելով օկուպացիոն վարչակազմին գրում է ՌԻԱ Նովոստին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին 3 երեկոյան առաջին անգամ հիշատակեց Ուկրաինայի զինված ուժերի հարձակողական գործողությունները Խարկովի մարզում։ Իր գիշերային տեսաուղերձում Զելենսկին, սակայն, կոնկրետ բնակավայրեր չի նշել։ Цього тижня маємо хороші новини з Харківщини. Այս շաբաթ մենք լավ նորություններ ունենք Խարկովի մարզից։ Հավանաբար բոլորն արդեն տեսել են ուկրաինացի պաշտպանների գործունեության մասին հաղորդումներ, եւ ես կարծում եմ, որ բոլոր քաղաքացիները հպարտանում են մեր զինվորներով։ Սա արժանի հպարտություն է, ճիշտ զգացում։ Повертається український прапор. Պաշտոնական Կիևը զուսպ է հակահարձակման մասին հաղորդագրություններում, շեշտելով, թե հաջողությունների մասին կխոսեն զգալի արդյունքներից հետո։ Հիմա ժամանակը չէ նշելու որոշ բնակավայրեր, որտեղ վերադարձվում է ուկրաինական դրոշը, ասել է Զելենսկին։ Համաձայն բազմաթիվ, այդ թվում ռուսամետ Telegram ալիքների, Ուկրաինայի զինված ուժերը հակահարցակողական գործողություններ են սկսել Խարկովի մարզին ռազմավարական նշանակություն ունեցող Բալակլիա քաղաքի մոտ։ Տեղեկությունը հաստատում են նաև պատերազմի ուսումնասիրման Վաշինգտոնյան ինստիտուտի փորձագետները, նշելով, թե ուկրաինացիները Բալակլիայի շրջանում կարողացել են առաջ շարժվել մոտ 20 կիլոմետր և հետ գրավել մոտ 400 քառակուսի մետր տարածք։ Եթե Խարկովի շրջանում ուկրաինական ուժերի հակահարցակումը անսպասելի էր բոլորի, այդ թվում ռուսական ուժերի համար, երկրի հարավում հակահարցակողական գործողություններ սկսելու մասին Կիևը հայտարարել էր դեռևս շաբաթներ առաջ։ CNN-ը հղում անելով ԱՄՆ-ի և Ուկրաինայի անանուն պաշտոնյաներին հայտնում է, որ Ուկրաինայի զինված ուժերը հակահարցակում են իրականացնում երկրի հարավում մինչև այս տարվա վերջ Խերսոնի շրջանը, այդ թվում Խերսոն և Նովայա Կախովկա քաղաքները վերադարձնելու համար։ Ընդ որում ամերիկացի պաշտոնյաները խոստովանում են, որ մինչև տարեվերջ Խերսոնի շրջանը Կիևի վերահսկողությանը վերադարձնելը բավականին հավակնոտ, բայց իրագործելի նպատակ է, եթե Ուկրաինան շարունակի հաջողություններ ցուցաբերել մարտի դաշտում։ Ինչու է Ռուսաստանը որոշել փոխել Իրանում իր դեսպանին։ Հայազգի Ճաղարյանը 10 տարուց ավելի է այդ պաշտոնին էր, ու այս ընթացքում սկանդալային պատմությունների մեջ մեկ անգամ չի հայտնվել։
Իրանում Ռուսաստանի երկարամյա դեսպան Լևան Ճաղարյանը լքում է պաշտոն։ Ուշագրավ է, որ այս մասին առաջինը հաղորդեցին ոչ թե ռուսական, այլ իրանական աղբյուրները։ Նախորդին Ռուսաստանում Իրանի դեսպան Քազեմ Ջալալին Թվիտերում արված գրառմամբ տեղեկացրեց, որ Մոսկվայում հանդիպել է Ալեքսեյ Ձեդովի հետ, որը և փոխարինելու է Ճաղարյանին։ Շուտով Ձեդովը կստանձնի Իրանում Ռուսաստանի դեսպանի լիազորությունները հանդիպման ընթացքում։ Մենք արձանագրեցինք, որ այժմ ռուս-իրանական հարաբերությունները գտնվում են իրենց լավագույն փուլերից մեկում, գրել է իրանցի դիվանագետը, նաև շնորհակալություն հայտնելով պաշտոնից հեռացող Լևան Ճաղարյանին գործադրած ջանքերի համար։ 11 տարի Իրանում Ռուսաստանի Դաշնության դեսպան աշխատած, ծագումով Թբիլիսցի Լևան Ճաղարյանի ոչ բոլոր ջանքերն էին, սակայն որ իրանական կողմի սրտով էին։ Հատկապես վերջին տարիներին հայազգի դեսպանը հստակ պարբերականությամբ հայտնվում էր տարատեսակ սկանդալային պատմությունների կիզակետում, առիթ տալով իրանական թե կիսապաշտոնական և թե արտերկրում գործող ընդդիմադիր մամուլին, հայտարարելու, որ նա խախտում է դիվանագիտական էթիկայի կանոնները։ Այդպես էր, օրինակ, այս տարվա մարտի սկզբին, երբ Թեհրանում հրավիրված մամուլի ասպուլիսի ժամանակ Ճաղարյանն առաջարկություններ չընդունող տոնով իրանցի լրագրողներին հորդորեց Ուկրաինայում ծավալվող իրադարձությունները անվանել ոչ թե պատերազմ, այլ հատուկ ռազմական գործողություն։ Այս նույն ասպուլիսը Ճաղարյանն օգտագործեց որպես արևմուտքի նախ և առաջ Միացյալ Նահանգների հասցեին կոշտ քննադատություն հնչեցնելու ամբիոն, և դա մի իրավիճակում, երբ Իրանը փորձում է կարգավորել հարաբերությունները Վաշինգտոնի հետ։ English proverb: if your house is made of glass, don't throw stones. Անգլիական ասացված կա, քարեր մի նետիր, եթե տունը տապակուց է։ Ամերիկացիները բազմաթիվ քաղաքացիական անձանց են սպանել Աֆղանստանում, բազմաթիվ իրաքցիներ, սիրացիներ, սերբեր են սպանել, այնպես որ լավ կլինի, որ նրանք լռեն, չքննադատեն Ռուսաստանին և նայեն հայելու մեջ, հայտարում է Ճաղարյանը։ Մարտին հրապարակված ևս մեկ հարցազրույցում ռուսաստանցի դիվանագետը շարքային իրանցիներին խորհուրդ էր տալիս չլսել Ազատություն ռադիոկայանի պարսկական ծառայության հաղորդումները։ Դեսպանի խոսքով ամերիկացիների կողմից ֆինանսավորվող կառույցի միակ նպատակը մեջբերում Իրանի և Ռուսաստանի հարաբերություններում խնդիրներ ստեղծելն է։ Մեծ Բրիտանիայի թագուհու բժիշկները մտահոգված են նրա առողջությամբ և խորհուրդ են տվել նրան մնալ բժշկական հսկողության տակ, այսօր հայտարարել է Բուքինգեմյան պալատը։ Անցյալ տարվա հոկտեմբերից 96-ամյա Եղիսաբեթ II-ը առողջական խնդիրներ ունի, որոնց պատճառով դժվարանում էր քայլել և կանգնել։ Հաղորդվում է, որ այս պահին նա Բալմորալ դղյակում է բժշկների հսկողության տակ։ Բրիտանական լրատվամիջոցների փոխանցումը թագաժառանգ Չարլզը և նրա կինը Կամիլան, ինչպես նաև արքայազն ու Իլյամը թագուհու առողջական վիճակի վատթարացման մասին լուրերի ֆոնին մեկնել են Շոտլանդիայի Բալմորալ դղյակ։ Սրանք էին ժամի նորությունները, լրատվությանը հետևեք այցելելով մեր Ազատություն AM կայք, նաև սոցիալական ցանցերի մեր մյուս հարթակներ, իսկ ուղիղ եթերում երեկոյան 8-ին կհանդիպենք։